Իսկ մեզ պետք է ասել, որ զենքը քխ է։ Ազատությունը ոտնահարել են, դիմի բան, պետությանը։ Պետության կողմից է ոտնահարվել, յոլա գնա, արտագաղթի։ Հանկարծ, հանկարծ զենք չբարձրացնես, քո ազատությունը սահմանափակող, ոտնահարող, քո իրավունքները ապականող ուժերի դեմ հանկարծ չհամարձակվես։ Բանը դեմիլիտարիզացիա, դենացիֆիկացիա։ Բայց այս ազգը պնդաճակատ է, էլի։ Չի ստացվում։ Հիմա պետք է դա արձանագրենք, որ չի ստացվում։ Ուրեմն ինչը չի ստացվում, ինչ ենք ասում, աշխատում է։ Եթե աշխատում է, սերունդներ են փոխվում, բայց դիմագիծը, բանաձևը, ֆորմուլան մնում է նույնը, դա ինստիտուտ է, ձեր ցավը տանեմ։ Այս տանջված, տառապած ազգը ազատակամության, իր ազատության ու իրավունքների համար դիմադրելու ինստիտուտ է ձևավորել։ Մեկ հաջողել է, մեկ ավելի հաճախ չի հաջողել, գենացիդ է վերապրել, Արցախ է կորցրել, բայց այս ազգը գիտի ֆորմուլան։ Եվ եթե պահես ֆորմուլան, պետությունը հարյուրամյակների ծրագիր է։ Պետությունը հարյուրամյակների ծրագիր է։ Կարևորը դու ապրեցնող ֆորմուլան ընդունես որպես ժառանգություն, պահես, պաշտպանես, օգտագործես, զարգացնես և փոխանցես քեզանից հետո եկողներին։